AYF Australia is currently at our first camp for 2023, Ջաւախք camp. This is the first camp we've been able to have for a number of years, for about 5 years due to the COVID pandemic. And we're really excited to be here today with all 3 chapters present. We've got members from the AYF Nigol Touman Northern Sydney chapter, the Western Sydney Pegor chapter, and we're also joined by members from our Melbourne Arapo chapter. We're really excited to be here today at this camp. The reason this camp is Ջաւախք camp is because of the AYF Australia currently has a committee with the Armenian Relief Society of Australia, and we're undertaking various initiatives to fundraise and help support the people of Ջavæch, which is an extremely important region for Armenians historically and also today. During the camp, we've educated our members about the situation in Ջavæch, about the people of Ջavæch, the geography, the history of Ջavæch. We've had various discussions, really important discussions about the current situation in Artsakh and how we shouldn't lose faith, and we need to continue working because the people of Artsakh are there and we need to support them. So we've been really happy to be here, and we can't wait to continue more camps like this in the coming years. Thank you. Ուրբաթ 27 հունվարին սկիզբ արավ Ավստրալիո հոհիտա երիտասարդական միութեան Ջաւախք բանակումը Douglas Park-ի գեղեցիկ ու գանաչազարդ բնակավայրին մեջ։ Հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական միութեան հիմնադրության 90-րդ ամյակի դոնագադարություններուն որբես առաջին մեկնարկ գազմագերբված Ավստրալիո մեջ այս բանակումին իրենց մասնակցությունը բերին Nigol Touman, Pegor եւ Arapo մասնաճյուղերեն ավելի քան 50 երիտասարդներ։ Թրոշակի արարողությամբ եւ մշակ բանվորի ու հայրենիքի քայլերքի երկեցողությամբ սկիզբ արավ բանակումի պաշտոնական բացումը, որը յետք Ավստրալիո հոհիտա երիտասարդական միութեան գետրոնական վարչության անդամ ընկեր Ֆրանսուଆ Պամբուկյան բարիկալուստ մաղթեց մասնագետներուն, փոխանցեց բանակումի ընթացքին դեղի ունենալիք աշխատանիստերու եւ դարբեր միջոցառումներու մասին մանրամասնություններ, ինչպես նաեւ խնդրեց, որ յուրաքանչյուր երիտասարդ լավագույնս օգտվելով իրակորձված ծրագիրներեն մեկնի սույն բանակումէն։ Հաջորդ օրը շաբաթ 28 հունվարի գեսորին բնակավար այցելեց Ջաւախքի զորակցության հանձնախումբի անդամ ընկեր Վարանտ Մգրդիչյան, որը դասախոսեց երիտասարդության Ջաւախքին եւ անոր մեր զորակցությունը բերելու կարեւորության մասին։ Մանավանդ որպես երիտասարդական միություն զորակցելու Ջաւախքահայ երիտասարդության դարբեր ծրագիրներուն, որբեսի անոնք կարենան զորավոր ու հաստատ մնալ այդ քաղուտեններս։ Hi Valance, welcome to the AYF Javakh camp. What did you come here to see today? Thanks Olivia. Came here and delivered a presentation on Javakh. It's been a lovely experience. Thank you for having me. It's great to see so many Armenian young people together here for a common cause, thinking about how they can help the homeland, how they can help Armenia and the youth in Armenia, and so many challenges that Armenia is facing today. Really this presents an opportunity to brainstorm, develop new ideas, and obviously support the homeland as much as possible. Oh, that sounds great. Thank you for coming. Օրվա ընթացքին երիտասարդները նաև հաջելի ժամեր անցուցին եւ մամնական ու մարզական հետաքրքրական խաղերու մասնակցեցան, իսկ երեկոյան նշանավոր թրոշակը պաշտպանելու խաղով արթուն մնացին մինչև առավոտյան գանուխ ժամերը։ Նույն օրը երեկոյան, այսինքն շաբաթ երեկոյան, նախկին հոհիտա երիտասարդական անդամ եւ վարչական ընկեր Արամ Թյուֆենկչյան հյուրապար ներկայացավ բանակումին եւ խոսեցավ ներկայիս հայրենիքը եւ Արցախը քաղաքական անգայուն իրավիճակին մասին, ինչպես նաև անգոչ ուղեց երիտասարդության, որ իրենց կորձոն ու աշխուժ մասնակցությունը բերեն երիտասարդական շարքերեն ներս միշտ իմիդի ունենալով, որ հզոր երիտասարդությունը հիմքն է հզոր ժողովրդին։ Hi Adam, thank you for coming and joining us at our Camp Javakh here around the campfire. Can you let us know what you chatted with everyone about? Thank you Olivia, and thank you for the invitation to your camp. It's been quite a few years since I've been at the AYF camp, so it's good to come back. We chatted about Ջavæch, obviously, it's Camp Ջavæch, the camp that they've named, and it's the 90th anniversary of the AYF. So we spoke about Ջavæch and how Ջavæch needs our help, and
you know, the current situation in Ջաւախք and what the people are going through at the moment, and how it's not too dissimilar, unfortunately, to the 120,000 people in Artsakh. So we touched on Artsakh as well, and you know what organisations like the AYF can do and what they need to do, to be quite honest, and you know what Armenians in general need to do. So there's a real core group of young Armenians here, which is really good to see, and you know the fire still burns, quite literally. Fire still burns for Artsakh and you know everything that we need as a nation. So just trying to help them and I guess push the narrative. You know, when the blockade ends, I think that was the main focus. When the blockade ends, which is hopefully very soon, you know, what's the AYF going to do? You know, they need to be ready for that blockade to end and to help the people once that's done. And you know, I think we were really lucky to have you come join us. You were a tenured career in AYF over the years. What do you think all these current AYF members learnt from you tonight? That's a good question. To care at the end of the day. I think, you know, we chatted quite a bit about what, you know, the protests that, you know, the AYF and the other youth organisations have organised, and, you know, the work that Hayatad's doing and the numbers from the community. You know, they need to care and they need to be present. They need to pull their friends in, even if it's not to be a part of the organisation, to show up, because we have a voice. And we have a voice that needs to be heard, you know, if that's at DFAT, or if that's, you know, in the general community all the way through to Artsakh and Azerbaijan. You know, we have a voice and we need to use it, and the youth are the ones that are going to work, and they're the ones that have to work. So I think the bottom line is, you know, to care and to put that into action, because there's nothing that, you know, the ARF's always been an organisation for the youth. And it's the youth that really have to push it and take it to places where it needs to be. Thank you. Thanks for joining us so late at night. We really appreciate it. Thank you. Գիրագի 29 հունվարի արավոտյան քանի մձրակիրներ իրակորձել է ետք, երդասարտները մեկնեցան թեպի իրենց բնակարանները, ամփարված նոր գիտելիքներով, զինված նոր կարողականություններով եւ լեցուն վերանորոգված հայրենասիրական ոգիով։ Շնորհավոր հոհիտա երդասարտական միութեան 90-րդ ամյակը եւ բարի երդ ու հաջող քնածք Ավստրալիո հոհիտա երդասարտական միութեան։ Բարև ընկերներ, մանունս ընկերի Մեհրիա, Արապո մասնաճյուղ են։ Ես մասնակցեցա Սիտնիի 2023-ի կեմփ, հոհիտայի 2023-ի կեմփին, որը կոչվեցավ Ջաւախք։ Ընկեր Վարանտը պատրաստած են մեզի շատ հետաքրքրական Ջաւախքի անցյալի եւ ներկայի մասին։ Ունեցանք զանազան ակտիվիտիներ, որ մեզի մոտեցուց Սիտնիի ընկերներուն հետ։ Ուզենք ավելի երկար մնալ, պատճամը եղավ, որ եթանանք դուն։ Շատ ուրախ ենք, որ այս կեմփը եղավ, մանավանդ որ the past 2 years քիչ շատ դժվար էր բոլորիս համար։ Հույսով ենք, որ մեր հաջորդ կեմփը ավելի անդամներով, ավելի լավ, որովհետև միշտ նորը ավելի լավ կլա առաջվնե։ Ամենուն ամենալավագույնը մաղթենք եւ see you around. I am Angela Tanya from the Melbourne Arapo chapter, and I'm now on the Javakh camp in Sydney. I think that there was a lot of highlights about this trip, but I think the main one and the main goal that was trying to be achieved was awareness on Javakh. We had an educational presented by an older Inged, and he informed us on all the inequalities and the historical context, and just what is Javakh, why is it important to us, why should we care about it. So I think that was the main thing of this camp, but aside from that, even the social aspect, like I made a lot of new friends here, and friends that I already had, we obviously got closer and stuff like that. And my favorite activity was definitely the high ropes. That was fun, and it's just a good team building activity, and you get to know people and build connections and keep your Armenian identity. Հոհիտա Ավստրալիոյ երիտասարդական միութեան 2023 բանակումը, որ Ջաւախք կգոչվի, շատավոր փորձառություններ մասնակցող անդամներուն համար, նամանավանդ որ 5 տարի է ի վեր բանակում տեղի չի ունեցած տարբեր պատճառներով, ավոր արիթ էր մեզի համար, որ տարբեր մասնաճյուղներ են ընկերներով միասին կանք խմբային աշխատանքներով մասնակցենք,
խարույկի 4 կողմը խոսենք, զրուցենք, երգենք, խնդանք, բաղությունենք, հարցակումը դաստիարակչականներու լսենք եւ այլն, եւ հույսով եմ, որ գերգին արիտներ միշտ կստեղծվին եւ հարաճիգան այսպիսի արիտներ կլան։ Ձեր բնակարանի քետնահատակը եւ կամ լոքարանի ու լվացարանի բادرը ավելի եւս կեղեցկացնելու եւ դարվան բոլոր եղանակներուն համապատասխանող ջաշակով հարթարելու համար անվարան դիմեցեք Carpet Court Կորկավաճառքի հանրազանոթ ընկերության Սիդնիի Right, Crowsnest, Chatswood եւ Willowwood արվարձաններու մեջ գտնվող իրենց քեղեցիկ ցուցասրահներով Carpet Court-ի աշխատագիցները ցեզի համար կապահովեն զանազան բարձրորակ եւ քունավոր սալիկներ, քորքեր եւ դաղթագամաձեր։ Մեր խորին շնորհակալությունը կհայտնենք Armenia Media ընկերակցության գլխավոր երաշխավոր Carpet Court-ի սեփականատերեր Դեր եւ Դիգին Գարբիս եւ Հայգուհի Սարյաններուն։ Սիդնիի հայ քաղաքին քաչ ցանոթ EM Funerals տաղման սպասարկությունը ձեր դրամատրության դագ է ամեն օր եւ ամեն ժամ։ Ձեր ամենադժվար ու ամենավշտալի բահերուն աճակցության, մխիթարանքի եւ սպոփանքի իր մասնակի դացած ծառայությունը ապահովելով ցեզի եւ ձեր սիրելիներուն EM Funerals տաղման սպասարկության սեփականատեր Դիգին Էլո Մգրդիչյանը գխոստանա ձեր հարազատին մատուցել հրաժեշտի վերջին ու հարկանքի կերազանց թաղմանական սպասարկություն։ Ձեր հարցումներուն եւ առաջարկներուն համար գրնակ հեռացայնել 0405 675 571 եւ կամ 1300 076 100 համարին։ EM Funerals տաղման սպասարկության գրասենյակի հասցեն է Suite 7, Level 1, 174 Willoughby Road, Narembeen։ EM Funerals տաղման սպասարկությունը հբարդորեն գերաշխավոր է Armenia Media ընկերակցության առցանց հաղորդումները։